Բողոքի ակցիային մասնակից մի քանի տասնյակ բժիշկների շարքում է ակադեմիկոս Վիլեն Հակոբյանը, 96-ին բժշկական համալսարանի ռեկտորն ինքն էր, ասում է իրենց ուսանողի սպանության գործով դատավարության մանրամասները լավ գիտի։ Նման հանցագործը պետք է պատիժը կրի, երբ որ 2008 թվականին հետապնդում էին պարոն Նիկոլ Փաշինյանին, ես այն երևի թե սահմանափակ թվի ակադեմիկոսներից մեկն է, որ ես ստորագրեցի, որ Նիկոլ Փաշինյանին ազատ արձակեմ։ Սպանվածի հայրը լսել է, թե Սորոսի հիմնադրամն է ֆինանսավորել, որ գործը վերաբացվի, իսկ իրենց բողոքի ակցիան որևէ քաղաքական ենթատեքստ չունի, հայտարարեց Միխայել Աղաջանովը։ Միակ պահանջը արդարությունն է։ Ամուտա վերջացրեք էլ, ամուտա էլ, ասում են ազգայնության մասին, ասում են կրոնական մասին, ասում են, որ ես նարկոբարոն եմ, ասում են միցի ծախի, ասում են, ինչ ասեք, ասում են։ Արմեն Մուրադյանը ցույցին մասնակցում է ընտանիքով, եկել է մանկության ընկերոջ հիշատակի համար։ Մեր հասարակությունը չի կարող երբևէ հանդուրժել նման պատկալի, նման դաժան երևույթի, ինչպիսին է մարդասպանությունը։ Մհեր Ենոքյանին ներելուն դեմ է նաև Գյորգի Պողոսյանը։ Գրում է, որ ինքը բանա դայել է, ինչո՞ չուտ լինի գիտնակահան, ինչո՞ բաներ է գրում, այդ ինչ նշանկություն է, ինքը մտածված սպանել է բաժաբար ձերի ջայլ տղային։ Ներման հանձնաժողովի որոշումը կասեցնելու համար 1200-ից ավելի բժիշկների ստորագրությամբ նամակը հանձնեցին կառավարության ներկայացուցչին։ Համոզված են, գործը վերաբացելու կարիք չկա, այն ժամանակին ամբողջությամբ է բացահայտվել։ Հասմիկ Առաքելյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։